Փանանք մեր նոր գդագարանները սիրելիներ կորց կարակելոց 10-րդ գլուխ եւ այսօրվա մեր ութին խորակիրը բիդելա անգյունաթարց։ Գիտեք ինչ կնշանակի անգյունաթարց? U-turn։ Անգյունաթարցը զանազան դեսակները ունի։ Անգյունաթարց բարձ ջանաբարիմը անգյունաթարցը գրնալալ, անգյունաթարց ցանկի մեջ գրնալալ անգյունաթարցներ, անգյունաթարցային փորձառություններ։ Անգյունաթարցային փորձառություններ, ինչպես մեկը իր երգիրը կփոխե, անգյունաթարցային փորձառություն գաբրի։ Ինչպես մեկը իր զավակները կամուսնացնե, անգյունաթարցային փորձառություններ գաբրի։ Հանգարտ դունի մեջ կտեսնես 5 հոգի է, իր 3 հոգի մնացիր, ադի անգյունաթարցային հանքրվան մներ ինձի համար անցյալ դարի։ Անգյունաթարցային հանքրվաններ այսպես երբեմն գուկա մեր կյանքի մեջ եւ գաչորթե նաեւ անգյունաթարցային փորձառությունը գլա երբ որ մեգումը մտածելագերբը կփոխվի։ Երբ որ մեգումը աբրելագերբը կփոխվի։ Եվ ասիգա աբաշխարությունը անգյունաթարցային փորձառություն է, որովհետեւ աբաշխարությունով մարդուն մտածելագերբը եւ աբրելագերբը կփոխվի։ Ամեն։ Գարթանք կորց արաքելոց 10-րդ գլուխ առաջին համարենը սկսյալ անուն հոր եւ որդվո եւ հոգվույն սրբո ամեն։ Գեսարիայի մեջ Կորնելիոս անով մարդ մգար, որ հարյուրաբեդ էր, հռոմեական փանագին, իդալական գոչված քունթեն։ Ասիգա իր ամբողջ ընտանիքով բարեբաշտ էր եւ աստվածավախ։ Մեծաբես կոկներ հրյա ժողովրդի աղքատներուն եւ դեվափար գաղոթեր աստուծո։ Օրը գեսորեի այդ ժամը 3-ի ադենները Կորնելիոս տեսիլքի մեջ հստակորեն տեսավ աստուծո հրեշտակը, որ ներս մտավ եւ ասավ. Կորնելիոս։ Կորնելիոս զարհուրանքով նայեցավ անոր եւ հարցուց. Ինչ կա դեր։ Եվ հրեշտակը ասավ. Աստված ընդունեց քո աղոթներդ ու գադարած ողորմություններդ։ Ել մարդ գրգե հոբե եւ գանչել դուր Սիմոն անով մեկը որ նա է Պետրոս կգոչվի։ Անիգա հյուրապար իջած է Սիմոն անով գաշե կորձիմը դունը որ ձովուն մոդն է։ Երբ իր հետ խոսող հրեշտակը մեկնեցավ Կորնելիոս գանչեց իր ծառաներեն 2 հոգի եւ իրեն սպասավորող զինվորներեն մեկը որ բարեբաշտ մարդ մներ եւ ամեն ինչ անոնց պատմել է իդ հոբե գրգեց։ Հաջորդ օրը մինչ անոնք ճամփա ինգած հոբե գմոդենային Պետրոս գեսոր ադեն դանիք ելավ աղոթելու։ Անոթեցավ եւ ուդել գուզեր։ Եվ մինչ դնեցիները ջաշ կպատրաստեին, մտքի հափշտակության մեջ ինգավ։ Դեսավ երկինքը բացված ուրգե փան մգիչներ 4 ձայրերեն գապված սփրոցի ցևով եւ գուքար կեդնին վրա գհանգչեր։ Անոր մեջ աշխարի բոլոր չորքոդանիներեն կազաններ, սողուններ եւ թրջուններ գային։ Պետրոս լսեց ցայնը, որ իրեն գսեր. Ել Պետրոս մորթե եւ գեր։ Քավլիցի դեր պատասխանեց Պետրոս, մինչե հիմա չէ պատահած, որ բիղծ կամ անմաքուր փամը ուդեմ։ Ցայնը գրգին անգամ ասավ իրեն, ինչ որ Աստված իբրև մաքուր գնձայ է, թուն բիղծ մի համարեր։ Ասիգա 3 անգամ գրկնվեցավ եւ ապա սփրոցը երկինք վերցվեցավ։ Մինչ Պետրոս զարմացումով գմտածեր, թե արդյոք ինչ կնշանակե իր տեսած այս դեսիլքը, ահա Կորնելիոսի գողմե գրգված մարդիկը Սիմոնին դունը հարցնելու եկան, դրան արչև գեցան, ցայն դվին եւ հարցուցին. Սիմոն Պետրոս կոչված մարդը այստեղ կմնա։ Մինչ Պետրոս տակավին դեսիլքին մասին գխորեր, Սուրբ Հոգին ըսավ իրեն. 3 հոգիներ եկած են քեզ կփնտրեն։ Ել վարիչիր եւ անոնց հետ կնա, առանց վարանելու, որովհետեւ ես գրգեցի զանոնք։ Պետրոս վարիչավ անոնցքով եւ հարցուց. Ձեր փնտրած անձը ես եմ, ինչ բանի համար եկեր եք։ Անոնք պատասխանեցին. Մեզ գրգողը Կորնելիոս հայրաբեդն է, արդար եւ աստվածավախ մարդը, որում մասին ամբողջ հրյա ժողովուրդը գվգայ է։ Անիգա սուրբ հրեշտակի հրամանը ստացավ
քեզ իր դունը գանչելու եւ քեզ մել լսելու ինչ որ պիտի ասես։ Պետրոս անոնք ներս հրավիրեց եւ քիշերը իրքով բահեց։ Հաջորդ օր Պետրոս ելավ անոնց հետ քնած։ Իրեն ընկերացան նաեւ Հոբեի հավատացյալ եղբայրներեն ոմանք։ Մյուս օրը Կեսարիա մտան, ուր Գորնելիոս իր բոլոր հասկականներն ու մտերիմ բարեկամները հավաքած իրենց քալունգը սպասեր։ Երբ Պետրոս դունգը մտներ, Գորնելիոս զայն թիմավորեց եւ անոր արչեւ խոնարհություն ընելով երկրբակություն հրավ։ Պետրոս զայն ոտքի անեցելով, ոտքի ել, ես ինքս ալ մարդ եմ։ Բերնիս խոսքերը ու սրդիս խորուրդը դեր, քո արչեւդ ընդունելի լան, ով դեր իմ վեմս ու փրկիչս, ամեն։ Երկու անգապ մարդիկ, մեկը հռոմեացի հարյուրաբեդ, իսկ մյուսը հրյա, Հիսուսի աշակերտներեն, երևելի աշակերտներեն, մեկուն անունը Գորնելիոս, մյուսին անունը Պետրոս, եւ սակայն այս մարդիկը ինչ գաբ ունեին իրարու, ինչ հասարակ հայդարար ունեին, common point, ինչ հասարակ հայդարար ունեին իրարու հետ, որ ասոնք իրարու պիտի հանդիպեին, ոչ մեկ common point ունեին ասոնք։ Եկեք երթանք եւ նկարագրենք Գորնելիոսը, հարյուրաբեդը, որ ով էր այս հարյուրաբեդը եւ նայենք թե ընդհանուր հատվածին դրամատրությունը ինչ է, որ մեզի գուքա եւ անոր մեջ են ինչպիսի թասեր մենք այսօր պիտի քաղենք։ Անցնենք հռոմեացի հարյուրաբեդին Գորնելիոս կոչված։ Հռոմեացի հասկացողությունը եւ հռոմեացի ըլլալը ինքնին արդեն այդ օրերուն մեծ բարձանք էր։ Ինչու? Որտեւ հռոմեական գայսրության ներքև էր ամբողջ Եվրոպան միջին արևելքը մինչև Եգիպտոս։ Եվ հռոմեական գայսրության մտայնությունը եւ ըմբռնումը այն էր, որ բոլոր ենթագա երգիրները, որ իր հագագշրին եւ դիրաբեդության դագեր ենթագա էին իրեն որպես քերի գտի դեր զանոնք։ Ուրեմն մեծամտությունը հռոմեացի լալու գահասներ մինչև ամբերը եւ երբ որ մեկը հռոմեացի էր, քաղաքացի էր, ինչպես Բողոս Արաքյան նույնինքն հռոմեացի էր եւ անոր մասին բարձանքով կմոտենա իր նամակներում մեջ Բողոսը եւ ուրեմն այս բարակային հռոմեացի լալը շատ մեծ առանձնաշնորհում էր։ Երկրորդ բանը, որ առանձնաշնորհում էր, ոչ միայն այս մարդը հռոմեացի էր, այլ նաև հարյուրաբեդ էր։ Ուրեմն ասիկա դարբեր իրեն բարձանք մներ, գրկնագի բարձանք մներ, որ ոչ միայն անիգա ամենահզոր բեդության քաղաքացի էր, այլ նաև այդ ամենահզոր բեդության մեջ հրամանադար էր 100 հոգիներ իր դրամատրության դակ էին։ Ասիկա իրեն համար շատ մեծ առավելություն մներ, սակայն այս բոլորին գողքին անիգա նաև ուներ իր փարոյական արժեքները եւ իր փարոյական արժեքներում մեջ ավետարանիչ Ղուգաս ավետարանիչ քրած է ինչպես գիտեք Գործ Կարակելոցը գանտրաթարնա անոր փարոյական արժեքներում մասին, որ գսե այս մարդը Փարեբաշտ մարդ մներ, աստվածավախ մարդ մներ եւ ոչ միայն ինք աստվածավախ էր, այլ նաեւ իր բոլոր դունը աստվածավախ էր։ Եվ երբ որ Աստծո խոսքը գսե իր բոլոր դունը, այսինքն իրեն հարագից բոլոր իր հրանքին դա գտնված գազմը կնշանակի։ Ուրեմն հետաքրքրական է, որ այսպիսի անձնավորությունը իր բարձրաստիճան զինվորական պաշտոնյա ըլլալու գողքին անիգա էր Աստծո հաճելի, ծևոմ հաճելի, որովհետև Աստվածավախ էր եւ գսե հրյա ժողովրդին աղքատներուն դեվափար գոքներ եւ դեվափար Աստծո գաղոթ էր։ Ուրեմն այս մարդուն ինչ կբաքսեր։ Այսօրվա հասկացողությամբ այսօր շատ են այնպիսի մարդիկ, որ գսեն, որ մեկումը վնաս չենք հասցներ, որ մեկումը ունեցածին աչք չենք դնգեր, որ գրծածնիշ չափ, ոչ միայն վնաս չենք հասցներ, այլ գրծածնիշ չափ բարիք կնենք մեր շրջաբադին։ Բայց երբ որ այսպիսի մարդումը գմոդենաս եւ գսես
եկեղեցի հրամում է, քեզի գսե ես դունս կաղոթեմ։ Երբ որ այսպիսի մարդումը գմոդենաս եւ Քրիստոսը կներկայացնես, ես քեզի գսե իմ հավատքս քեզ մի ավելի է։ Եթե բարի ես, եթե բարեգործություններով լեցուն է քու կյանքդ, բարի մարդը, բարի Աստծո դունի մեջ կգտնվի։ Բարի մարդը, որ իր բարություններով կբարձենա, բարի Հիսուսին հետ կքալե։ Ուրիշ տեղ չես գտներ իրեն։ Երբ որ բարի մարդ կգոչես թուն քեզի, եւ երբ որ գարաչարգենք, որ Աստվածաշունչ կարդաս, բարի մարդը ինքնաբերաբար Աստվածաշունչ կգարդա, կհնազանդի եւ գսիրե դիրոջ զավակները եւ գսիրե դիրոջ դունը։ Ուրեմն բարի մարդը, որ մարդիկ իրենք զինենք բարի կգոչեն, բարի գործերով զարդարված կգարձեն, կնկատեն եւ թերևս այն, ուրեմն իրական բարի մարդը պիտի հետաբնթե Աստծո դունը, Աստծո խոսքը եւ Քրիստոսի աշակերտ բիլլա։ Բարի մարդիկը Հիսուսի ձունգերուն քով կգտնես։ Եվ ոչ թե գանաչ սեղաններուն 4 կողմը։ Բարի մարդը Վեգասի ջամփան չի չափեր, այլ եկեղեցվո ջամփան կչափե։ Այսօրվա հասկացողությունը, որ քրիստոնյա գոչված հայերը գուքան եւ գսեն, որ գիտես ինչ, մենք ողորմություն ալգնենք, բարիք ալգնենք, ուրիշին վնաս չենք ասներ, բայց գնայիս, որ անիգա իր հաջության եւ իր սրդին հբարդության յետևեն գերտա։ Իր կմահաճույքին յետևեն գերտա։ Եվ չես տեսներ, ուր որ Հիսուսի ատեսակ մարդիկ չես տեսներ։ Եղբայրս եւ քույրս, եթե դու քեզ այդպես գոչես, քու դեղդ հոսպիտալա, ասաթորներուն վրա բիդլա, քու դեղդ Աստծո խոսքին ընթերցման սերդողության մեջ բիդա, ուրիշ տեղ կորչունից դուն։ Շատ լավ։ Գորնելիոս նկարագրվեցավ ուրեմն որպես փարոյական արժեքներ ունեցող մարդ նաեւ իր զինվորական բարձրաստիճան պաշտոնյա լալու եւ հռոմեացի լալու գողքին։ Հիմա անցնենք Պետրոսի։ Պետրոս ով էր։ Պետրոս նշանավոր երևելի առաքյալներեն մեկն էր, 12-ին մեկն էր։ Միշտ նետվող, միշտ խոսող, սուրը քաշող, մաղկոսինական չգդրող, միենադեն 3 անգամ ուրացող։ Այդ նշանավոր Պետրոսն էր, Պետրոս առաքյալն էր, որ իր 1 քարոզով 3000 հոգիներ ապաշխարեցին, այսօր 3000 քարոզով 1 հոգի չապաշխարեր։ Հադի ուրիշ պատմություն, ցավոք սրդի։ Ուրեմն այդ անձնավորությունն էր, բայց միևնադեն իր ենթահողը, background-ը ուներ մտայնությունը, եւ ինչ է հրեական մտայնությունը, եւ ինչ կխորի հրեա մտածողը։ Հրեա մտածողը կխորի թե ինք եգրակունտի բոլոր գրոններեն քերազանց գրոնական մագարտակ ունեցող հասկացողության մգբատկանի։ Ուրեմն իր ունեցած գրոնքը Մովսեսն ու մարգարեները, որ ունի հրեան, ինքզին կսեբե քերակույն գրոնական հոսանքին հետևող կամ անդամ անձնավորությունը։ Եվ ամբողջ աշխարհին գտիդե որպես մերժված եւ բիղծ։ Ինչու՞։ Որովհետեւ հրեան կմտածե, որ իր մեզատ ամեն մարդ հեթանոս է եւ ինքն է, որ ընդունված է Աստծո կողմէ։ Իր զոհը, իր նվիրումը, իր օրենքն ու մարգարեները ընդունված են, իսկ բոլորինը մերժված է։ Գտեսնեք երկու անձնավորություններ։ Մին հռոմեացի զորավարը, որ կգարձե, որ ամբողջ մարդկությունը իր քերին է, իսկ մյուսը գրոնական հասկացողություն ունեցող մարդը, որ կգարձե, որ ամբողջ մարդիկը բիղձ են։ Հրեաներեն զատ։ Եթե հռոմեացի չես, ուրեմն քերի ես։ Իսկ եթե հրեա չես, ուրեմն բիղձ ես։ Տեսնեք, այս է հասկացողություններ, երկու դարբեր հասկացողություններ, որ անգապ են իրարու եւ սակայն դեմը պիտի կա, որ այս երկուքը իրար պիտի հանդիպին։ Մայրպեն մարդիկ կսեն, որ դժվար է մեր ստայլեն չեղող մարդոց հետ ջամփայելել։ Համաձայն եմ ես քու հետ։ Քու քույնետ չէ, քու ստայլետ չէ, քու բեքգրաունդիդ մոդիկ չէ, սովորություններ, բնավորություններ, ենթահողերը դարբեր են, ջաշակները դարբեր են, խաղապարները դարբեր են, դժվար է անոր հետ ջամփայելես, մանավանդ ամուսնական ջամփա։ Համաձայն եմ անոր։ Սակայն երբ որ
Հոս հարցը բոլորովին կփոխվի։ Երբ որ անգյունաթարց կբադահի քու կյանքիդ մեջ։ Ինչի անգյունաթարց։ Աստեղը պիտի փոխվի։ Մտային երբ որ անգյունաթարց կբադահի քու կյանքիդ մեջ, Գորնելիոսը եւ Պետրոսը կովկովի կտեսնես։ Սևն ու ջերմագը ասենք թե անգապ մարդիկ կովկովի կտեսնես։ Եվ անգապ մարդիկ շատ են, որոնք մեկ հարգի դակ կփնագին։ Եվ դերիև դիգին գոչված են եւ անգապ են իրարու հետ, բայց գապվեցան Աստծո հոգիով։ Ուրիշ բան անգարելի է որ այս երկու մարդիկը կովկովի փերը բացի Աստծո հոգին։ Երբ որ Աստծո հոգին չի խոսիր, այդ մարդիկը չեն գրնար իրարու կովկալ։ Բայց երբ որ Աստծո հոգին գմտնե այս անգապ մարդոց մեջ եւ այս մարդուն անգյունաթարց մգուդա եւ մյուս մարդուն անգյունաթարց մգուդա, այս այն ադեն երկու զույգեր, որ ենթահողերը դարբերեն, գուքան եւ շատ սիրալիր հարաբերություն մը կգազմեն, ընտանիք մը կգազմեն եւ ծգյանս իրարու հավատարիմ կլան եւ սիրով կմնան եւ երջանիկ կլան, երբ որ Սուրբ Հոգին անգյունաթարց մտա քեզի։ Ուրեմն մտքի անգյունաթարցության փորձառությունն է, որ գորոշե, որ դու ինչպիսի հաղորդակցություն պիտի ունենաս քո կյանքիդ մեջ։ Որքան հաջող պիտի լա։ Ուրեմն շարունակենք, ինչ եղավ Գորնելիոսի բարակային։ Գորնելիոս, երբ որ իր այդ պաշտամունքի մեկ բահուն Աստծո հրեշտակը եկավ եւ իրեն ասավ, որ գիտես ինչ ամբողջ քու բաներդ ընդունվեցան, քու զոհերդ, քու նվերներդ, քու աղոթներդ լսվեցան Աստծո առջև։ Բայց բամը գա որ գբաքսի։ Պետք է որ ամբողջանա։ Շատ լավ է որ դու նախկատներուն գոքնես, շատ լավ է որ չես նախանցիր, չես կորոզանար, ուրիշին ունեցածին ատ չես տներ, շատ լավ են այդ բոլորը, բայց բամը գա որ գբաքսի քու կյանքիդ մեջ։ Եվ այդ բաքսած բանը Գորնելիոս, գիտես մեկը գա հոն որ անիգա պետք է լեցնե։ Եվ մարդ ղերգե հոբե, որբեսի այդ ինչ որ այդ մարդը քեզի ասե ընես, որբեսի քու կյանքիդ մեջ այդ բագաս բանը ամբողջանա, որ է մեկ բառով իր փրկությունը։ Որովհետև մենք գիտենք եւ Աստծո խոսքը կհաստատե, որ փրկությունը ոչ թե բարի գործերեն գախյալ է, այլ Աստծո շնորհքեն։ Որքան որ ալ բարի գործերով մենք մեր կյանքերը զարդարենք, անիգա մեզի երկինք պիտի չի դանի։ Անիգա պիտի մոդեցնե մեզի թրան մա արջև, բայց որ այդ թրնեն ներս չի մտնենք, որ է Քրիստոս, ես եմ թուրը ասավ, ոչ թե թուրերեն մեկը, մեկը թուր գա, եւ անիգա Քրիստոս է։ Ես եմ թուրը, ես եմ ջամփան, ոչ թե ջամփաներեն մեկը, այլ ես եմ ջամփան։ Եվ չսավ ես եմ ճշմարտություն, ես ալ ճշմարտություն եմ, այլ ասավ ես եմ ճշմարտությունը։ Ուրեմն մեկ ճշմարտություն կա, մեկ ջամփա կա եւ մեկ թուր կա։ Եվ երբ որ այդ մեկ թրնեն ներս մտնե Գորնելիոսը եւ Գորնելիոսի նման բարեբաշտ մարդիկը պիտի փրկվին։ Բարեբաշտությունը, ողորմությունը, բարի գործերը մեզի կմոդեցնեն փրկության թրան, բայց մենք պետք է Հիսուսը ընդունենք մեր կյանքերուն որպես դեր, որպես փրկիչ, որպեսի գարենանք այդ փրկությունը վայելել։ Արաբները գսեն զիատ տել խեր, ուրեմն գրտնաբադիկ այսօր չուր ունիմոս։ Դաբլ բիտ կարոզեմ։ Thank you, Quiris. So, ուրեմն ասինք որ բարեգործությունը մեզի գմոդեցնե դիրոջ, բայց ներս չենք կնար մտնել, մինչև որ ունենանք Քրիստոսը մեր յանքի մեջ։ Նվիրվինք եւ նվիրենք իրեն ամեն ինչ եւ ընդունենք իր գադարած կորձը մեզ մե յուրաքանչյուրին համար։ Եվ ընդունենք որ դեր ինչ որ ըրած եմ ես որպես բարեգործություն, դագավին արժանի չեմ ես երկինք մտնելու։ Ուրեմն քեզմով է որ ես պիտի մտնեմ հավիտենական կյանքի մեջ, քեզմով է որ պիտի ունենամ, գու շնորհքով է որ պիտի ունենամ,
Հավիտենական կյանք։ Անոր համար է որ հրեշտակը հայտնվեցավ եւ ասավ գիտես ինչ, այս ամեն բարեգործությունները չի պավեր։ Չի պավեր։ Ուրեմն պագաս փամը գաղրգե եւ մարդ փեր գրգե մարտիգդ եւ փերել դուր Պետրոսը որ գտնագի ուր հոբե։ Հոբեն էր այսօրվա Թել Ավիվն է։ Եվ երկու քաղաքներում այդ Գեսարիա եւ Թել Ավիվի միջև եղած 48 կամ 30 մայլ, 48 կիլոմետր հեռավորություն կա երկու քաղաքներու միջև։ Ուրեմն 3 հոգիներ գրգեց Գորնելիոս որբեսի Թել Ավիվ երթան կամ Հոբե երթան եւ Հոբե գտնագեր ժամանակավոր գերբով գտնագեր Պետրոսը, որ ուրիշ Սիմոն անունով մեգումկով որ գաշի գփաներ, գաշիակորձ էր։ Գոշկագար էր ասենք, կամ գաշիով գսպաղեր ասմարտը, անունն ալ Սիմոն էր եւ Պետրոսին նախքին անունը Սիմոն է եւ մինչեւ այսօր հոս այս հատվածի մեջ Սիմոն Պետրոս կգոչվի դարձյալ։ Սիմոն է որ նույնանդեն Պետրոս կգոչվի գսե։ So ուրեմն Պետրոս հոն ժամանակավոր գերբով հյուրապար գփնագեր այնտեղը եւ այս գաշի փանող Սիմոնին դունը ձովեզերքն էր։ Հիմա պիտի կանքոն։ Եվ մինչ ուրեմն այս մարդիկը ջամփագել են, միևնույն ադեն այս անգամ Պետրոս մտքի հապշտագություն մգունենա, չէ, կարդացինք։ Գեսոր ադենար գսե Աստծո խոսքը Դանիք ելավ աղոթելու, անոթեցավ եւ ուդել գուզեր եւ մինչ դնեցիները ջաշ կբադրաստեին մտքի հապշտագության մեջ ինգա։ Մենք հիմա գսենք որ Պետրոս, անոթի ես արդեն, ուրիշ բան չէ տեսներ, անշուշտ կերագուր պիտի տեսնես։ Արածնալ գսե անոթի հավը գորեկ կտեսնե իր երազի մեջ։ So նույն բաղությունն է։ Մենք երբ որ մեկը քիչ մը դարօրինակ երազը տեսնենք գսենք աման ջանım վրատ բաց բարգերես։ Հիմա Պետրոս անոթի ես տուն եւ դուննալ ջաշի հոտ կա քիթը ջաշի հոտ կառնե ավոր ասանք կեբաբե կամ ուրիշ փամմանը ասանք փամմանը գելլե հոդը քիդես հիմա ջաշերու անուն չիդանք ախորժակ չի փանանք հոտ մը գելլե անշուշտ որ Պետրոս տուն հիմա մտքի հապշտագություն մի դեսնես քազանները փաները այդ ոչխարները արչարները ամենը պիտի դեսնես սո ասիգա գարելի չէ որ բադահագան չլա, բադահագան է աս երազը, կամ հայտնությունը, հապշտագությունը մտքի, բայց Աստծո խոսքը այդպես չսեր, գշարունագե և գհաստադե մեզի, որ ասիգա բադահագան չեր, այլ կերպնագան էր, որտև երկինքեն իչված գսե սպրոցի ծևով գուկային և այդպես Ձացկոց սպրոցը ձացկոցն է 4 կողմերեն բռնված եւ անոր մեջ գսե աշխարի բոլոր չորքոդայիներեն քազաններեն սողումներեն թրջուններեն գար եւ Պետրոս գսե ցայն մնալ լսեց եւ այդ ցայնը ուրեմն երևույթ եւ ցայն դեսալսողական audio-visual գտեսնես եւ գլսես անհանգե ֆիլմը որ գտիդես թե գտիդես ֆիլմը որ գշարժի թե գլսես So ուրեմն այդպես եղավ Պետրոսի փորձառությունը եւ գսե Պետրոս մորթե եւ գեր եւ անիգա ասա որ մերժեց ասա դեր կավլից ես բիղծ եւ անմաքուր փամը ինչե մա գերակ չեմ ասկեվերջնալ չեմ ուդեր բայց ասիգա հոսնայեցեք ասիգա 3 անգամ գրկնվեցավ հիմա այս 3 բարին վրա ես գուզեմ ուշադրություն դարձնել Աստծո խոսքի մեջ է որ գահանտիբինք թեփը խոսքը որ 3 անգամ գգրտնվի գնշանագե որ անիգա վավերական է օրինակ մտամ ցեզի գսե երկինքի մեջ քչաչ եղբայրն ալսավ սուրպես կերկվի ինչու 3 անգամ ասված է որտեվ այդ 3 անգամը ցույց կուտա Աստուծո ինքնության որ սուրպես կսվի Աստուծո ինքնության անփոփոխելիությունը որ չի փոխվիր որ հաստատուն է որ անփոփոխ եւ անխափանելի է այդ հաստատումը որ գսե սուրպես եւ երբ որ դեսիլքի մեջ 3 անգամ այս դեսիլքը Պետրոսին գրտնվեցավ սա կնշանակե որ վավերական է սա կնշանակե որ աստվածային է սա կնշանակե որ վստահելի է եւ գասկած չի գա հիմա հոս կուզեմ անդրադառնալ Աստծո հոգին գործի մասին եւ քիչ մանոր մասին խոսիլ
Սուրբ ոգին երբ որ գործե սիրելիներ, երկուստեք գործե։ Սուրբ ոգին երբ որ ծրագիր մը պիտի մշակե եւ այդ ծրագրին վավերականությունը գուզես տեսնել, գանտրաթարնաս որ երկու անգապ մարդիկ նույն մեսեջը արածեն դիրոջ մեն։ Ցավոք սրդի այս օրերուն հավատացյալներուն փերնի ձամոց եղած է Սուրբ ոգին ինձ եսավ խոսքը։ Ամենավտանգավոր խոսքերը մեկը որ գսե հավատացյալը այս է։ Դերը եսավ ինձ։ Եվ դերը եսավ սողներուն թիվը հետս է դե գավելնա։ Ես կհարկեմ այդ խոսքը եւ միևնույն adեն գսոսկամ այդ խոսքեն ըսել են առաջ։ Ինչու՞։ Որովհետեւ այդ խոսքը բադասխանադու խոսք է։ Որովհետև դերը ըսավ սողները այսօր փաժան եղած են։ Եվ դերը ըսավ սողները այսօր ամփարոյական մեղքերու մեջ ինգած են եւ անոնց վախճանը ցավոք սրդի կտեսնենք։ Դիրոջ անունով խոսիլը սիրելիներ բադասխանադու խոսք է։ 5 դարանի օրենքին համացան երբ որ գսես դերը ըսավ եւ խոսքը գսես եւ այդ խոսքը չեղավ քեզի գկարգոձեն ասիգա աստծո խոսքը հաստատ է այն մարգարեն որուն խոսքը չի հաստատվիր եւ դիրոջ անունով գխոսի գսե որ դուրս անեցեք քաղաքեն եւ կարգոձեցեք որովհետեւ դիրոջ անունով խոսիլը սարսափելի բան է բադասխանադվություն է շատ լուրջ բադասխանադվություն է սիրելիներ եկեղեցվո մեջ ամենավտանգավոր դեղը հոսեփեմն է ես ոնգեցեր եմ եւ ամենաբադասխանադու բանն է որ գնեմ եկեղեցվո մեջ եւ նույնն է հաշիվը երբ որ թուն գահամարցագիս գահանտկնիս ասելու որ դերը ըսավ ինձի հոն գեցիր վարգյամը եւ մտածե որ ինչ կնշանակի այդ խոսքը երբ որ գսե Սուրբ ոգին ըսավ ինձի վարգյամը գեցիր եւ մտածե եւ գշրե խոսքդ որ ինչ կսես որովհետեւ այդ խոսքեդ հետո ըսելիքդ բադասխանադու է այդ ըսելիքիդ անորամար Սուրբ ոգին ըսավ դերը ըսավ խոսքերը բերնի ձամոց թող չլա սիրելիներ Սուրբ ոգին գործե Գորնելիոսի մեջ մեսեջ մը գուդագսե կնա Պետրոսին կանչե եւ Պետրոսին մեսեջ մը գուդագսե որ կնա Գորնելիոսին դունա So երկուստեք կգործե աս մարդուն մեջ եւ այս մարդուն մեջ թրված պատկամը միևնույն պատկամն է անորամար սկուշլանք Ես կուզեմ ես կփափակիմ որ բոլոր եկեղեցին վայելե դիրոջ ներքորձող զորությունը եւ գարենա ասել որ ասիգա ինձի դիրոջ մեդրվեցա բայց գսե հոգիները քննեցեք ամեն հոգիի մի վստահիկ այլ հոգիները քննեցեք ուրեմն մեջտեղ չելենք ասելով որ հոգին ըսավ դերը ըսավ ինչպես դերը ըսավ դերը հոս ըսած է եթե քու ըսածդ այս ըսածին համացայն է ես կընդունի մադիգա այսին հիմա քու ըսածդ եւ այստեղի ըսվածը նույն զորությունը ունին նույն վավերականությունը ունին ինչպես կուզես ասեմ So ուրեմն դիրոջ հոգին երկուստեք կգործե ամբողջական կգործե գասկածելի դեր չի ցկեր որովհետեւ ինչ որ Պետրոսին դրվեցավ որպես հայտնություն գսե Պետրոս շշմած զարմացած սկսա մտածել որ զարմանքով կմտածեր թե արդյոք ինչ կնշանակի իրաց դեսած դեսիլքը ահա Գորնելիոսի գոմե գրգվածները եկան տեսնեք ամբողջացավ հիմա ինչն էր ասոր մեջ բաղված տասերը անգյունաթարցային այս փորձառությունը որ Պետրոս եւ Գորնելիոս կունենան անգյունաթարցային փորձառությունը ճիշտ հոս է Պետրոս մդայնություն ուներ որ հեթանոսները բիղձեն եւ չեն կրնար հեթանոսներուն հետ հաղորդակցի երբ որ գարտակ լման գլուխը գսե որ Պետրոս գսե որ դուք շատ լավ գիտեք թե հրյայիմը արդոնված չէ շփում կամ հարաբերություն ունենալ օդարասկիի հետ արդոնված չէ բայց Աստված ինձ ցույց տվավ որ ովևէ մեկը բիղձ կամ անմաքուր բեք չէ համարեմ ուստի երբ յետևես մարդ ղրգեցիկ ելա եկա առանց արարգելու
Ինչու, որովհետև 3 անգամ Աստված իրեն ցույց տվավ այդիա եւ Պետրոս հազիվ թե համոզվեցավ այդ 3 անգամ հայտնությունով։ Հիմա հոս սիրելիներ, մենք կտեսնենք, որ Աստված որքան գողոքնի մեր մտայնությունը փոխելու համար։ Մտայնություն մգա մեր մեջ եւ այդ մտայնությունը գրնալ ալ փոքրուց մեր մեջ դրածենք կամ սովորաբար մեր մեջ դրածենք եւ Աստված գուզե մեզ այդ մտայնութենեն դուրս բերել եւ գուզե մեզի անգյունաթարցային փորձառություն մտալ մտային անգյունաթարցային փորձառություն եւ այստեղը Պետրոսին հետ պատահածը նույնն է որ օրենի վեր ինքը չեր ուդեր բիղծպաներ եւ ադիգա ինքը վարժված էր այդ սովորության Եվ ինչն էր, որ հիմա իրեն պիտի համոզեր, եթե ոչ Աստծո 3 անգամ իրեն տված հայտնությունը։ Գիտեք սիրելիներ, երբ որ գարթանք ավետարանը կամ ընդհանրապես Աստվածաշունչը կտեսնենք, որ Աստծո զավակներում մտայնությունը շատ դժվար է փոխված է։ Վերցնենք օրինակի համար Հովնան մարգարեն։ Հովնան մարգարեն ասում է պատկամ արավ, որ երթանինվե քարոզ է։ Եվ երբ որ ինք մերժեց նինվե քարոզելու, մինչև Աստված իր մտայնությունը փոխե որ նինվեացիներուն երթա ավետարան է, Աստված շատ հոգնեցավ, ասենք։ Ինչու համար Հովնան չեր ուզեր նինվեացիներուն քարոզել, քանի որ իր մտայնության մեջ գսեր, որ այս մարդիկը արժանի չեն, որ Աստված ողորմի իրենց։ Որովհետև նինվեացիք պատմության մեջ հրյաները չարթած էին։ Եվ երբ որ Աստված իրեն ասա, որ գիտես ինչ, այդ ժողովուրդը, որ քեզ հալածեց, կնա անոնց քարոզե։ Եվ Հովնան ընդվզեցավ, ասե Հովնան մարգարեն ընդվզեցավ եւ ասա որ ինչու համար բիդերթամ ես անարժան մարդոց քարոզեմ եւ Աստված մինչեւ այդ մտայնությունը հեղաշրջե եւ անգյունաթարցային փորձառություն ունենա մտային անգյունաթարցային Աստված շատ հոգնեցավ ձովը փոթորգեցավ մարդիկ իրար անցան ինքը վարը կքնանար գիտեք պատմությունը եւ մինչեւ որ բռնեցին նետեցին գեցուգնալ հոգնեցավ Աստված իրեն լիմոզին մղրգեց ձովում մեջ եւ գլեց իրեն հետո լիմոզինը քնած փսխեց Եվ Հովնան մինչև որ երթա հասկնա, որ Աստված ողորմած Աստված է, Աստված խդրություն չի տնե, ինչ անկրվաններ է անցավ։ Հետո գուքանք նոր գդագարանի մեջ աշակերտները, մեկ կսեն, ով դերթուն երգին կերտասն է, մեր մեջ ով մեծ բիդլա, ասենային։ Հակոբոսը չեն է Հովաննեսը, չեն է Պետրոսը։ Եվ Իսուս կսե, ինչ խոսիք դուք։ Մտայնություն է, որ այս մտայնությունը պետք է հեղաշրջվի, պետք է յութերնալ լա, դարբեր պետք է մտածի Աստծո զավակը, Աստուծո պես պետք է մտածի Աստծո զավակը։ Եվ ուրեմն ուրիշ տեղը կտեսնենք, որ աշակերտները գուքան գսեն, դեր արդոնե մեզի որ, ինչ ենք, Սամարիայի վրա գրակ թափենք, ինչպես Եղիան հրավ, մենք հալանենք, ինչու, Սամարիան քեզի մերժեց։ Եվ Իսուս կսե չեք գիտեր թե ինչ հոգի դերեք Որդին մարդու եկավ ոչ թե գործընծնելու այլ փրկելու Ուրեմն մտայնություն մգա որ Իսուս կպայքարի այդ մտայնության քու իմ աշակերտներուն օրենի վեր կպայքարի Աստված մեր մտայնությունը փոխելու համար Գիտեք մենք որոշում անենք Քրիստոսի հետևելու ադիգա 1 րոպեի մեջ եղավ բայց մեր մտայնությունը փոխվելու համար ամբողջ կյանք մգուզե Վարյանական գլա փոփոխությունը ձունգի ու կասկը զղջաս կապ աշխարհես կնվիրվիս բայց անգյանտին այս մտայնությունը այս հին փտացած արմադացած այս բաները մինչև որ փոխվի ժամանակ կդեվե կյանք կդեվե Եվ ուրեմն հետո գուքանք նոր գդագարան դարձյալ կորց կարակելոց գնայինք որ հարութենեն հետոյալ այս մարդիկը դագավին հին մտայնությամբ էին ինչու հարութենեն հետո եկեր են Հիսուսին գսեն Բատմենայինք մեզ երբ պիտի հաստատես Իսրայելի թագավորությունը Դե մինչև հիմա չի հասկացաք դուք ինչ կսեմ ինչ կգադարվի այստեղը Իմ թագավորությունս այստեղեն չէ Գսե ժամերը եւ ժամանակները ցեզի չեն վերապերիր Հաբա Աստված իր գիտության մեջ դրավ Բայց դուք գսե սպասեցեք Երուսաղեմի մեջ մինչև զորություն առնեք որովհետեւ իմ բգաները սլակ Ուրեմն գտեսնենք, որ մտայնություն մգար, որ Աստված կբայքարի այդ մտայնությունը մեր մեջ են փոխելու եւ այստեղ հատվածի մեջ կտեսնենք, որ Պետրոս անգյունաթարցիմը պետք ուներ, մտային անգյունաթարցիմը, որ գարենար հեթանոս մեգումը երթալ եւ ավետարանել։ Եվ անհնարին է մտային անգյունաթարց ունենալու առանց Սուրբ Հոգին այցելության։ Սուրբ Հոգին է, որ նորոգող հոգի է։
Երբ որ գմտնեք ու մտքիդ մեջ, քու կյանքիդ մեջ գնորոքեք ես։ Անորամար ամեն օր մենք այդ նորոգության պետք ունենք, որտեղ երբ որ այդ նորոգությունը չլա, հին մարդու, հին հասկացողության մենք պիտի երթանք, բայց երբ որ ամեն օր գնորոգվենք, նույն զորությունով, փառք, այն ադեն է, որ այս միտքը կսկսի նորոգվիլ, ինչպես եղբայրս աղոթքի մեջ իշեցուց, խնդրեց, ձեր մտքի նորոգությունով նորոգվեցեք։ Երբեմն մեր մտքերը նորոգվելու համար դանիք պետք է ելենք։ Գսե Աստծո խոսքը Պետրոս դանիք ելավ աղոթելու։ Քիչ ավելի խորանանք այստեղը, սիրելիներ։ Ուր պետք է ելենք, դանիք պետք է ելենք։ Պետրոս դանիք ելավ աղոթելու։ Եթե գուզես, որ կյանքիդ մեջ նորոգությունը լա եւ անգյունաթարցային նորոգություն, պետք է բարձրանաս։ Եվ պետք է բարձրանաս դեղմը, որ արգելք չլա քու եւ երկինքի միջև։ Դանիքը դեղմն է, որ արգելք չի գա։ Ոչ նյութական մտահոգություններ կան ինքը նյութական, բայց արգելքներ չեն։ Անոնք ամենը վար պիտի ցկես։ Քեզ շրջապատող երևույթները, նյութական ճնշումները, առօրյա աշխատանքը, բեռնավորումը, բարդքերդ, բիլերդ, հոգերդ վար պիտի ցկես եւ դանիք պիտի ելես։ Քու կյանքիդ դանիքը ուր է, ես չեմ գիտեր, բայց գիտեմ, որ դանիքը դեղմն է, որ արգելքը չի գա քու եւ Աստծուիդ միջև եւ այդ տեսակ դեղը տուն որոշ է ուր պիտի լա քու կյանքիդ մեջ։ Դանիք ելել։ Եվ երբ որ դանիք ելենք, Աստծո խոսքը գսե որ Պետրոս անոթի էր։ Երբեմն Աստված գտուլադրե մեր կյանքի մեջ, որ բագասություն մահարաջ կա։ Հոստեղը Պետրոսին համար գերագուրի բագասներ։ Իսկ երբեմն մեր կյանքի մեջ արժեքներու բագաս գլա եւ այդ արժեքներու բագասը գցկե որ մենք ավելի լավ լսենք Աստուծո խոսքը ցայնը եւ ավելի պատրաստ լանք փոխվելու, որովհետեւ գուշտ մարդը դժվար կհասկանա։ Իսկ անոթի մարդը, բագասություն քաշող մարդը ավելի ագանչները բաց կլա։ Համաձայն եք։ Ուրեմն երբեմն Աստված գարդոնե որ այն ջնշումները եւ դժվարությունները մեր կյանքի մեջ ըլլան արդոնելի է Աստծո կամ գարդոնվի Աստծո կողմէ որպես նպատակ հadouk նպատակ մեր կյանքի մեջ անգյունաթարց ստեղծելու համար մդային անգյունաթարց ստեղծելու համար եւ երրորդ կարևոր չէ որ ուր գտնվիս Պետրոս գաշի փանողին կողներ տանիքներ ծովեզերքներ կարևոր չէ ուր գտնվիս տուն գրնալալ շատ աղկադիկ համեստ պայմաններու մեջ է քու կյանքդ բայց գիտես որ Աստված այդ տեսակ պայմաններու մեջնալ իր հայտնությունը գրնադալ այսինքն մի սեր որ քիչ մը բարելավեմ, բարեգարքեմ պայմաններս, հետո Աստծո թուրը գզարնեմ եւ փամը գարնեմ իր մեկը լսեմ իր մե։ No, ինչ պայմաններու մեջ որ ալե կյանքդ, երբ որ արիդ կուդաս իրեն, գբացվիս իրեն, առանց արգելքի, առանց կաշկանտումի, Աստված հadouk հայտնություն ունի քեզի համար։ Հadouk հայտնություն։ Եվ երբ որ դանիքին վրան ենք սիրելիներ, նորոգությունը պիտի կա անպայման, մտքի նորոգությունը պիտի կա անպայման, ինչու գիտեք, որովհետև Աստված մեզի հadouk կերպով գուզե դանիք անել, անցյալին Աբրահամին ալ հանեց դանիք, բայց որ մեկ դանիքը ներադիկա, գգարտանք Ծննդոց 15-րդ գլխում մեջ հետևյալը, Աստված գսե Աբրահամին, գսե մի վախնար ես քու վահանը դեմ, քու վարձքդ խիստ շատ բիդլա
Եվ Աբրամը ասավ, ով դեր Եհովա, ինձ ինչ պիտի դաս, քանի որ ես առանց զավակի կմնամ, եւ իմ դանս դիրող այս Դամասկոսի Եղնազարն է։ Նաեւ ասավ Աբրամ, որովհետեւ ինձի սերունդ չդվիր, ահա իմ դանս ձարան, ինձի ժառանգորդ պիտի լա։ Ահա դիրոջը խոսքը անոր եղավ ասելով, անիգա քու ժառանգորդդ պիտի չլա, բայց ան պիտի լա քու ժառանգորդդ, որ քու սերունդդ պիտի ելլե։ Ծնտոց 15:5 Եվ դուրսանեց զանիգա։ Ուրգե դուրսանեց զանիգա, ով դուրսանեց զանիգա, Աստված Աբրամին, Աբրահամ չեր դագավին, Աբրամին ցերքեն բռնեց, դուրսանեց, գիտեք ուրդեն դուրս, իր վրանեն դուրսանեց։ Եվ գիտեք ինչ ասավ, Աստված դուրսանեց զանիգա, ու ասավ հիմա թեպի երկինքն է։ Եվ աստղերը համրե, եթե գրնաս։ Պետրոս Դանիք ելավ աղոթելու եւ Աբրամ պետք ունեցավ Դանիք ելնելու, այսինքն իր վրանեն դուրս ելնելու։ Քու բադյանետ դուրս պետք է ելնես, որ տեսնես հրաշալիքը նորոգության։ Եվ երբ որ դուրս կելնես վրանեն, քու վրանիդ մեջ, որովհետեւ երկինքը պիտի չի տեսնես։ Քու վրանիդ մեջ այդ 4 գդորը պիտի տեսնես։ Սահմանափակություն պիտի տեսնես։ Ցերկդ նեդեգը թփնաս անդեղը։ Սահմանափակություն պիտի տեսնես, բայց Աստված դուրս հանեց զինքը։ Պետրոս Դանիք ելավ աղոթելու, որովհետև Պետրոս գխորհրդանշե այն հավատացյալը, որ գուզե առանց արգելքի Տիրոջ հետ հարաբերիլ։ Եվ Աստված կսորվեցնե մեզի մեր ցերքեն բռնելով դուրս ելիր, որբեսի քեզ սահմանափակութենը դուրս անեմ տեսնելու համար իմ անսահմանափակությունս։ Աստված գուզե ասել մեզի, որ գիտես ինչ, երբ որ դու դուրս կելես, աստղերը պիտի տեսնես, եւ քեզի ես challenge գնեմ, որ աստղերը համրես, գրնաս համրել, չես կնար համրել։ Անոր համար պիտի չգրնաս համրել այն օրհնությունները, որ քեզի համար պատրաստած են։ Մտքի նորոգություն սակայն, մտքի նորոգությունով կսկսի, անգյունաթարցը, ոստեղեն կսկսի, երբ որ Աստծո անսահմանությունը կտեսնես, անգյունաթարցը կգլա մտայնությանդ մեջ, եւ կսես, որ ես խեղիջ եմ, մինչև հիմա ասանք կմտածեմ, որտեւ ես կգալեմ Աստծո հետ, որ անսահման է կարողությամբ եւ զորությամբ ու մեծությամբ։ Աստծո անսահմանությունը դեսնելը միայն, հասկանալը միայն արդեն անգյունաթարց պիտի պատճառի մեր կյանքերում մեջ։ Եվ երբ որ աստղերը կտեսնես իր ցերքին կորձերը, բիլիոնավոր աստղեր, որոնք ամեն մեկը իր անով կգանչե գսե մարգարեն, եւ ամբողջ երկրակունքը իր ապովը կչափե, այդպիսի Աստծո հետ է մեր կորձը։ Եվ երբ որ կտեսնես այդ բոլորը, հիմա Պետրոս հետս եղեք, Պետրոս Դանիքը 4 ու ցամաք Դանիք 10 տապակ Տերևս կուգյանքը դալ 10 տապակ է մի օրինակ միացև ցանցրալուցիչ բայց հոն հայտնություն բիդարնես մի մորնար տապակ Դանիքի վրա դուն աչքերդ վեր վերցուր եւ պիտի տեսնես անսահման երկինքը որ գհսկե քու վրատ անսահման երկինքը որ գհսկե քու վրատ եւ ասին ձովեզերքներ դունա Եվ Պետրոս նայեցավ իր կյանքներ, չէ, ադիգա ձովում վրա ինք ապրած էր։ Ցկնորս էր, չէ, ադիգա իրեն համար շատ ձանոթ էր։ Բայց գիտես, երբեմն ձովը նույն բանը որ գտեսնես, ամեն օր թերևս քիչ մի ցանցրալուցիչ թվի քեզի։ Ամեն օրվա դեսած բան Պետրոսին համար դեսարժան վայրը չէր ադիգա։ Ձով տեսնելը Մեզի համար, ձովեզերք ըլլա դուներնից տեսնենք ձովը քեղեցի, ադիգա տեսարժան, ադիգա շատ քաչալերական փամն են, բոլորս ապի դուզենք ատեսակ դեսարժան վայրին վրա փնագիլ, Պետրոսի համար դեսարժան վայրը չէր ձով տեսնել, բայց ձով տեսնելը, երբ որ թիմացը գնայի ձով, վեր գնայի երկինք, սա կնշանակե, եւ վար գնայի դափակ, դափարագություն, միօրինակություն, անսահմանություն եւ թիմացնալ Գիտեք, երբեմն մենք գնայինք մեր կյանքին եւ գտեսնենք ձովու բես հսկա անձայրաձիր խոր անհասանելի անգարելիություն մեր կյանքի մեջ որ չես կրնար կործածել չես կրնար խմել աղի է թարն է
որ ամեն օր գտեսնես եւ գսես որ ջամփա չի գա որ անցնի մյուս կողմը։ So այդ բոլորը որ գտեսներ Պետրոս անկարելիություն մնե, բայց Աստծո այդ անսահման ներկայությունը, որ գողովանավորե Պետրոսը, այդ անկարելիության մեջ գարելիություն գտեսնե։ Գսե Աստված լավն է այդ ձողուն։ Այդ անկարելիության մեջ, այդ անհարմարություններում մեջ ես քեզի ցույց պիտամ, որ ուրգեթուն ցուկ պիտի որսաս, մարդ պիտի որսաս։ Եվ նայիր այդ հսկա Օվգյանին, որում մեջ ինչ թանկագին արժեքներ կան, եւ ես քեզ պիտի առաջնորդեմ, ինչպես պիտի ընթանաս այդ անկարելիություններում մեջ են։ Եվ ահա հասան արդեն բադվիրագները, որթուն պատրաստվիս ուրգանդ նետելու այս անգամ ոչ թե ցուկ, այլ մարդ որսալու։ Ամեն։ Նորոգություն մտայնության սիրելիներ։ Երբ որ մեր մտայնությունը գնորոգվի, երբ որ անգյունաթարցային փորձառություն ունենանք, մենք կտեսնենք, որ Աստված նույնիսկ այդ անհնարավոր գացության մեջ ջամփա կփանա եւ այս անգամ օրհնություններ մենք ցերկ կցկենք, որ երբեք ասկի առաջ երազած չենք, ոչ ալ ունեցած ենք։ Միայն թույլ տանք Տիրոջ, որ ինք ներկործե իր զորությունով մեր կյանքի մեջ, իր փառքին համար։